Բարև բոլորին, դուք գտնվում եք Վազգենի YouTube-յան էջում։ Այսօր ես խաղալու եմ FK Mobile։ Ինձ թվում է դուք տեսել եք Սամվելի shorts-ը, որտեղ Սամվելը ասում է ձեզ, որ ես պետքա FK Mobile քաշեմ, եւ ահա, քաշել եմ արդեն, ամենազրոյից սկսելու եմ վիդեո նկարել։ Ինձ թվում է ձեզ հետաքրքիր կլինի։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ես Lucky Sam-ն եմ, ինչպես դուք ինձ ճանաչում եք։ Ես այսօր եկել եմ որպես Վազգենին օգնական, ես ասում էի, որ իրար հետ լիքը challenge-ներ ենք անելու, իրար հետ նկարելու ենք ու այդ ամեն ինչը եղավ։ Այսօր ես իրան կոպիտ ասած սովորեցնելու եմ խաղալ, որ հետագայում իմ նման կոմենտներում գրեք, եկեք 1 vs 1 խաղանք տենց։ Հիմա ես խաղալու եմ խաղ։ Մի մտի տեղ։ Մտնում ենք ստեղ, ընտրում ենք էս։ Ժողովուրդ, մեկ էլ մեկնաբանություններում անպայման գրեք, թե ինքը որ բանը լավ խաղա, դիվիզիոնը, սենց ասեմ։ Կարա գրեք ինքը չեմպիոնների լիգա խաղա, ու տենց տարբեր բաներ։ Ինքը Հա, հասկացանք, Հոպար ջան, յա։ Ուրեմն հիմա հա, այդտեղ մտի կարաս։ Մտնում ենք ստեղ։ Այդտեղ որ ճիշտ ասեմ, հայր, ես չեմ խաղացել։ Ոչինչ, հեսա ես Հիմա կխաղամ։ Ի դեպ, տակը իմ ալիքի հղումը կլինի, անպայման նախ առաջին իրան բաժանորդագրվեք, հետո ինձ։ Նո մի քիչ առաջ shorts էի տեղադրել, համ էլ մի հատ կգնահատեք իմ եւ Վազգենի նկարները, երկուսը անիմացիան է, իրար հետ օգնե սարքել ենք իրար։ Այո։ Ամի հայր, այդ խաղերը կխաղաս իսկ։ Փորձի ավելի չլես, սպասիր խաղաս։ Ստից, Չէ, չէ, չէ։ այստից։ Ու եթե անպայման լայքեր դրեք եւ խրախուսեք Վազգենին, եթե ձեզ դուր է գալիս FIFA-ի վիդեոն։ Մենք երկուսով կարելի ասել FIFA-ի վիդեոներ ենք նայում, ես տեսնում եմ դուք, որ սիրում եք FIFA-ն, այդ պատճառով ես անդադ նկարում եմ։ Ի դեպ, իմ ալիքում նաև հեսա շուտով սթրիմներ են լինելու, որտեղ կխաղանք մատրյոշկա, էսի եւ տարբեր խաղեր, ես ու Վազգենը իրար հետ խաղալու ենք Մենք մատրյոշկա։ մի քիչ առաջ մատրյոշկայից shorts արեցինք։ Այս սպիտակ ավտոյով ես էի։ Իսկ այն ավտով ես էի։ Լավ խաղա։ Կռվում ես 1-2 այդ խաղն ա տալի, էլի։ Հա։ Պետք է մի հատ գոլ խփես, որ հավասարվես։ Գնա առաջ։ Սենց կարաս հետ ասում, հենց այն թուլ են, որ եթե մս դեմները հիմնականում բացում են ճամփեն։ Իա, շատ լավ բաց են, տեսանք։ Պատկատարը։ Պատկատը հեսա նայ վերևը գրած։ Ահա, ահա, պատկատարինք, ստեղ պատկատ։ Ոնց որ հասկանում եք, ես լավ չեմ խաղալուց։ Կյանքում չեմ խաղացել, էլի։ Սամվելը խորհուրդ տվեց ու սկսեցինք։ Իրականում դժվար է, դժվար է։ Ես ոնց կարա դժվար։ Դժվար ա։ Ինձ մի վարյանում Չէ, չէ, ինչ քեզի։ Ահա։ Հայր, հիմա Վազգենն է խաղում, բայց ես կարելի ասել այսօր իրան օգնական եմ, բայց միշտ չի լինելու։ Էսի ուղղակի որպես բացում, հա։ Հայր, անպայման լայքեր դրեք, բաժանորդագրվեք, թող Վազգենը չխոսա, որովհետև խաղում է, անիմաստ բաներ չլինի, ես սենակ խոսամ, դավայ։ Գոլ։ Դե Բրույն։ Ոնց որ հա։ Գոլ։ Ինքը դեռ նկարներ իր վիդեոյին, բաներ չի սարքում, բայց մի օր իրանք կսովորացնեն, որ արդեն սարքի։ Մեկ էլ մտեք իմ TikTok-յան էջը, Վազգեն 2012, այնտեղ էլ լայք եք ու follow տվեք։ Այնտեղ ինքը երևի կարելի ասել ավելի ակտիվ է, քան Այո, 1400, 400-ից ավել follow ունեմ։ Ժողովուրդ, այս բաների տակ իրան խորհուրդներ տվեք, թե ինքը ինչեր անի, կարաք չելենջներ գրեք, օրինակ խաղա մենակ մի ֆուտբոլիստով, այսինքն ինքը մենակ օրինակ ես համար պաշտպանով խաղա, վրատարով խաղա։ Ճիշտ է, այդպես բաներ իմ ալիքում չի եղել, բայց եկեք այդ չելենջները Վազգենին տանք։ Էսի առաջինն է, չելենջ չեմ տալիս իրան։ Հեսա որ արդեն սկսեմ լավ խաղալ, Սամվելի հետ եմ խաղալու իրար դեմ։ Վայ, լավն էր։ Մկրատ, այ։ Ինձ դուրս ելավ, թե չէ։ Չէ։ Բայց արդեն դուրս Չէ, բանից էր, վերջի վայրկյանին կպավ։ Ժողովուրդ, մեկ էլ մի հատ գնահատեք մեր նկարները, ոնց որ ասացի, չէ՞։ Նկարները ոնց որ։ Կարաս կախված է պաս տաս։ Գոլ, Հոլանդ։ Կարաս կախված է պաս տաս։ Էլ ո՞րն է։ Պասի կնոպկից վեր ես, հա, կախված է տալիս։ Պասի կնոպկի, ա, կաղա էդի, ա, օդային պասը։ Ահա, այո, պաս։ Փորձենք մի հատ մկրատ քաշենք։ Մկրատի համար սրանց այս խաղացողները լավ են, կարան քաշեն։ Հայր մի քիչ որ սենց կախում ա, էդ ինեշի որ հեռախոսից ա, ուղղակի մենք ձայնը ապահովելու համար։ Ամեն ինչ նորմալ ա։ Ահա, տարան գնդակը, տարան գոլ, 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 է, չի, ինչ կարամես, արա։ Չէ, գոլ էր գնում, գոլ էր գնում։ 3-2 կրում ենք։ Էս մեկը ես էս կնոպկեկին մի քիչ սովոր չեմ, մի քիչ դժվարանում է, սկսում եմ կնոպկեկին նայել, հետո նոր ինչ որ գործողություն անել։ Վերջ, գրեցինք 3-2։ Ինձ թվում է լավ խաղացավ, ժողովուրդ, գրեք, որ լավ ա խաղացավ։ Առաջին անգամվա համար լավ է, ինձ թվում է։ Ժողովուրդ, էլի եմ ասում, անպայման բարենորդագրվեք Վազգենի ալիքին, սկսնակ ալիք, ընդամենը ունի երկու հետևորդ, բայց պետք է իրան սարքենք շատ, հուսով եմ, որ FIFA-ի շնորհիվ մենք իրան գոնե կսարքենք 10 մինչև հունիսը, չէ, դժվար մինչև հունիսը 10 դառնաս, մինչև գոնե հունիսի կեսերը դառնաս 10, իսկ մինչև հունիսի 1-ը ուղղակի հուսով եմ, որ կլինենք արդեն երկուսից ավել հունիսի 1-ին։ Արդեն դառնանք չորրորդ level։ Ամեն մի level-ից քեզ նվեր ա տալու։ Բա դու քանի level ես։ 10-ից շատ կլինի, չէ՞։ Հա։ Կարամ հենց հիմա մտնեմ նայեմ։ Հəl մի հատ ասա, ոնց են ինչ որ մարդու առնում։ Կռինը կդրփակամ կոմոդ։ Հա, քանիսից ա բացվում։ Չգիտեմ։ Մի հատ էլ խաղանք, ինձ թվում է։ Սրանք չէ, սրանք մի խաղա, սրանք իրական մարդկանց դեմ են, դեռ այդքան չէ։ Այսինքն բոտերին խաղալը, բայց դրանից հետո իրական մարդիկ։ Հիմի տուր ես մի հատ այդ երանքով անցի։ Պրեմիեր լիգա մտել։ Դե հենա Էսի եւի պարամունքներն ա, Զադանյաններն ա։ Հա, Զադանյաններն ա, այտենց կարելի ասել բաներ։ Ինչ ա դրա անունը։ Տրենիրովկիկ։ Ահա։ Էս տրենիրովկիկ ալ մի հատ փորձենք։ Մի քեզ սովորացնում ա, էլի, ուղղակի։ Դե ինչ էր։ Դե էս էլ թող ձեզ լինի ապացույց, որ ես առաջին անգամ եմ խաղում էս խաղը։ Չէ, նենց սաղ մարդկանց ուզե, որ նոր աբնավա լինում, դրանք բան է անում, դե ինչ կանես անես։ Երևի էս երկու հատ զադանյա անենք ու արդեն ավարտենք, կարելի ասել էսի բանի բացումներ FIFA-ի, տեղադրենք, մինչև մոնտաժ անենք, բան անենք, ահագին ժամանակ կանցնի։ Էս ինչ պետք անեմ, պասերը երևի։ Հա, պաս տուր, գնա ու դառ արա։ Կարաս կախես էլի մկրատ քաշի։ Հա։ Սենց։ Ահա։ Այ, չէ, սխալ։ Լավ, հələ մկրատին ինձ թվում է դժվար է բացել։ Ավելի լավ է դու հիմա սովորի ուղղակի բաներ Չէ, մի հատ պետք է փորձեմ։ Դե հեռու գնա էլի, հեռու գնա, որ օտային տամ։ Ահա։ Ու դեռ։ Հա, լավ, երևի։ Կարևոր գոլը խփենք։ Всё։ Ժողովուրդ, արդեն երևի անջատենք, թե մի զադանյա։ Մի զադանյա կատարենք։ Լավ։ Ու վերջացնենք։ Ես ունենց ա, որ այնպես չի, որ միշտ Վազգենի հետ վիդեո եմ նկարելու, ուղղակի այսօր ասացինք։ Ահա, այս զադանյանը կատարենք ու վերջ։ Այսօր այսքանով կբավարարվենք։ Էս երևի ֆուտբոլ ա, գնդակ էր նկարած։ Հա, ասեմ, որ գնդակները այդ ֆուտբոլային հանդիպումներն են։ Լարի։ Ահա։ Էս իմ թիմն է։ Էս ավելի ուժեղ թիմ ա, ոնց որ ահան 1-2 պարտվում ենք։ Սպրոս և եսի, ահա։ Ժողովուրդ, այդ ձենի բան համար կներեք, ուղղակի ոտս կպավես մեր նստած տեղին, ուղղակի կանե հարմար նստած չենք, դրա համար էլի։ Ուղղակի ուրիշ տեղ չկա, որ կարայինք համ զարյադկա է դցնում, Հա։ համ է խաղում ենք, ուրիշ նորմալ տեղ չկար։ Ձեզ համար ինչերի ենք գնում։ Ասենք, էդի ոյ շատ սիրում էր։ Էս ո՞վ ա։ Բանը։ Սիլվա։ Սիլվա, Բերնարդո Սիլվա, Սիլվա չէ։ Բա ի՞նչ ա։ Բերնարդո Սիլվա։ Հա, դե Սիլվա էլի։ Հա, դե, հա, կարալ։ Անունը չի Սիլվան։ Չի դե։ Անունն ա։ Պորտուգալացի է։ Պորտուգալացի։ Հա։ Պորտուգալացի էր, որ երկիրն ա։ Մի Ռոնալդո երկիր է, գիտե։ Հա, գիտեմ, լավ ա։ Վերջացինք, թե ինչ ա։ Ա, լավ, էս ինչ որ էս գծերը վերջը չհասկացա, ինչ են որ։ Այդ դրանք օֆսայդներն են։ Լարեք, փորձենք վրատարով։ Ա, չէ, լավ, հիմա չենք կարա։ Չէ, պիտի Չէ, հեսա սենց կտանք։ Պաստա քեզ, օրե դուր տվեց։ Պաստուր վրատարին, այ հիմի հանգիստ գնաց։ Տեսնենք։ Կկարանանք, թե չէ։ Ստացվում ա ոնց որ։ Ինչ Սամվել ասեց, որ էս ինչ որ չլում ա, ինչ ա անում, հա։ Սամվել, էս ռիվոկն ա, չէ՞ չլում։ Որը։ Ռիվոկը էս Եթե կանաչը։ երկար պայս ա ռիվոկը։ Դե եկեք, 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 եկեք։ Պատկատիչ ա, բայց չեղավ։ Ուդարը։ Գիտեմ։ Ահա, հասանք, հասանք, հասանք։ Պաս։ Հայր, հուսով եմ ձեզ դուր կգա այս կոնտենտը FIFA-ի Վազգեն։ Գոլ։ Ինքը մինչև այդ նկարել էր Minecraft-ի բան։ Հա։ Դե Բրույնե։ Դե Բրույն, Դե Բրույնե։ Հա։ Ազգան, էդ ինչ քեր է դեն առանձին։ Խի։ Ազգանունն ա։ Հա, կամ անունն ա, չգիտեմ։ Դե Բրույնե։ Հələ փորձենք ստեղից։ Չհասցրինք։ Ուզում եմ մգրադով հետ քաշեի։ 2 րոպե ու ավարտում ենք։ Վիդեոն էլ խաղն էլ։ Ինձանից չէր։ Վազգեն, ակտիվ կգցես քո վիդեոները, որ ժողովուրդը հետաքրքրությամբ սպասի հաջորդ վիդեոն։ Okay։ Okay։ Okay, okay։ Всё, Վերջ։ ավարտվեց։ Արսենալի դեմ 3-2։ Ահա, այսօր այսքանը։ Շնորհակալություն այն մարդկանց, ով որ լայքում ա, ֆոլով ա տալիս, լավ կոմենտներ ա գրում։ Պակա պակա հայություն ջան։ Ցտեսություն։ Ոնց որ ես եմ ասում, կհանդիպենք, երբ որ կհանդիպենք։